Շնորհակալություն կոնվերի հետ կապված, ես հիշում եմ այդ նույն բառերը պարոն վարչապետ, իսկ 19 թվականին դուք ասացիք, որ երկիրը տանում են կոնվերով դեպի պատերազմ եւ ամեն ինչ արվում է, որ դա կանխվի։ Հարցս հետեւյալն է. հետ հայացք չեք կարծում, որ կոնվերի դեպի պատերազմ տանող կոնվերը կանգնեցնելը անհնար էր, որովհետեւ տարածաշրջանային ուժերին անհրաժեշտ էր պատերազմը եւ իրենց շահերին հասնելու լավագույն միջոցներ, ասեմ ինչու, Ադրբեջանին, Թուրքիային իհարկե ձեռնտու էր պատերազմը, Ռուսաստանին նույնպես, որ իր դիրքերը ամրապնդի Արցախում եւ զորք ունենա, ներքին քաղաքական ուժերին նույնպես, որ Արցախի հարցը կլուծվի, հողերի հետ վերադարձը կլինի ոչ իրենց ձեռքով, ինչպես նաև դա կբերի իշխանափոխության, ըստ իրենց մտածածի անխուսափելի, այսինքն, ինչպես ասում են, մի կրակոցով երեք նապաստակ, եւ այս ուժերի համախմբման եւ նրանց շահերի համընկման պայմաններում չեք կարծում, որ կոնվերը կանգնեցնելը անհնար էր, ինչ էլ որ արվեր։ Շնորհակալություն։ Գիտեք, ես պիտի շատ անկեղծ լինեմ եւ պարտավոր եմ լինել ուղիղ եւ հանրության եւ քննիչ հանձնաժողովի առաջ։ Ոչ, չեմ կարծում, եթե մենք չպիտի հրաժարվեինք Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս լինելու տեսլականից։ Այսինքն մենք այդ պահին կարող ենք ասել, որ մենք հրաժարվում ենք Ադրբեջանը ներողություն, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս տեսնելու տեսլականից եւ գնայինք այդ ճանապարով, որը իհարկե չի երաշխավորում, որ պատերազմից հնարավոր կլիներ խուսափել, որովհետեւ այդ բանի ժամանակ ես խոսեցի բանակցային կոնվեյերի մասին, պատերազմական կոնվեյերի մասին, բայց ես ուզում եմ խոսել նաև պատերազմի խաչմերուկների մասին, որովհետև ես տեսնում էի, որ պատերազմի կոնվեյերին, որը այսպես ասած մի գծանի է, հաջորդում են պատերազմի խաչմերուկները բանակցային այդ բովանդակության։ Օրինակ, պատերազմի այդ խաչմերուկներից մեկը Լաչինի միջանցքի հետ կապված ճշգրտումներն էին, որոնք էլի եմ ուզում ասել, որ ըստ էության և Կազանում ճշգրտված չէին, հետագայում ավելի պակասեն ճշգրտված, եւ այստեղ պետք է լինել որոշակի քննարկում։ Պատերազմի հաջորդ խաչմերուկը Լեռնային Ղարաբաղի, այսպես ասած, հայ եւ ադրբեջանական համայնքների ներգրավման գործընթացն է։ Պատերազմի հաջորդ խաչմերուկը դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հնարավոր գործընթացներ խաղաղության պայմանագրի։ Այսինքն, ես չեմ ասում, որ պատերազմից խուսափելու տեսական հնարավորություն չկար, բայց այդ տեսական հնարավորությունը տեսական հնարավորության համար պարտադիր պայման էր Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման, եթե պայմանականորեն ասենք, հայկական տեսլականից հրաժարվելը, որը կարող էր տեսական հնարավորություն ստեղծել նման զարգացումներից խուսափելու համար։ Ասեմ, որ մեր հարցաշարի հետ, երբ որ մենք աշխատում ենք, այդ տրամաբանությունը, պարոն Խաչատրյան, ըստ էության ամբողջ ծավալով դրված է, իհարկե ճշտող հարցերը շատ կարևոր են, բայց հաշվի առնենք, որ դրանք փոխկապակցված